մի բառ չգրեց։ Ինքը իր համար է թեմա փակելը։ Նախագահն էլ ոչ, նախագահ մի հատ կա, չէ՞, դա նստած։ Դաշնակահարը, պատվավոր դաշնակահարը։ Դե հիմա գիտեք ինչ, այդ ունենք։ Ու մենք կամ պետք է այդ ամեն ինչից ազատվենք, կամ շարունակենք այսպես նստենք ու ողբանք։ Ողբանք, այո, դա մնացել։ Ուրիշ տարբերակ չկա։ Դու չես կարող այս իրավիճակում փորձես լինել երջանիկ, պիտանի, առույգ, մոտիվացված եւ այլ, այսինքն քո կյանքը դասավորես այս պարադիգմայի մեջ։ Դու կամ իրանց հետ տառապում ես, կամ ազատվում ես իրանցից եւ փորձում ես, ոչ թե փորձում ես, այլ սկսում ես կառուցել կյանք։ Ուրիշ տարբերակ չկա, որտեվ ես անկեղծ եմ ասում, իմ արժանապատվությունից ցածր եմ համարում, իրոք ամեն անգամ նեղում եմ, որ ես ստիպված եմ գամ ինչ-որ անգրագետ էքի մասին ստեղ խոսեմ։ Որտեվ իմ իսկական կյանքում Աննա Հակոբյանի պես ոչիլները չպետք է լինեին իմ հետաքրքրությունների բանում, շրջանակներում։ Ես չպետք է մտածեմ, ես չպետք է կարդամ, ես չպետք է ուսումնասիրեմ այդ մարդկանց։ Որտեղ գոյություն ունի լիքը ավելի կարևոր, ավելի պիտանի թեմաներ, որոնք օգուտ կբերեն պետությանը եւ ազգին։ Ալիևը հայտարարեց 3 պետություն, արդեն վերջ, Կիպրոսը համարում են 3 հանրապետություն, 1 ազգ համարում են իրենց է, ինչն է խանգարելու, որ ասենք մի քանի ամսից ինքը հայտարարի 4 հանրապետություն, 1 ազգ, ինքը արդեն խոսում է արևմտյան Ադրբեջանի մասին։ Ով է կանգնեցնելու, ինչն է խանգարելու, ընդդիմությունը, չգիտեմ, Նիկոլ, ով է, ինձ հետաքրքիր է, ձեր կարծիքով ով է։ Ալիևին կարող է կանգնեցնել միայն առողջ, պատրաստված, վճռականորեն տրամադրված հայոց բանակը։ Всё։ Իսկ այս վիճակում մենք կլինենք 4-րդ պետությունը, որը կլինի իրանց հետ 1 ազգ։ Ու գիտեք ինչ կա, Ալիև այդ ամեն ինչը հայտարարում է, որովհետև կա հանդուրժող, իր մեջքին կա միջազգային համաձայնություն եւ չկա պատիժ։ Իսկ անպատժելիությունը միշտ բերում է նման վերջաբանի։ Եթե Եվրոպայի սրտում Թուրքիան շատ հանգիստ օկուպացնում է պետություն, կողքի պետության կեսը ու յուրացնում է ու շատ լավ գիտի, որ ինքը ոչ մի պատասխանատվություն չի կրելու հետևանքների հետ։ Բացի դրանից նա խրախուսում է Ալիևին, ասում է շարունակի մեջքիդ կանգնած եմ, որովհետև ես Եվրոպայի այդ հարցերը ես իմ վրա եմ վերցնում։ Իսկ ինչի պետք է չանի։ Ու դրա դիմաց էլ մենք ունենք այդ Նիկոլ, ինչի պետք է չանի։